ապրենք ծանոթ եւ այսօր բացում եմ դռները եւ թողնում եմ որ դու ազատ ճաշեք քրչեր իմ կենս ուրախ իմ հարազատ իմ խենթ ծանոթ մաղթում եմ ձեզ բարի երդ կապուտ երկին գեղեցիկ ճաքրան ուսումնառություն եւ գեղեցիկ աշխատանք որպեսզի իրագործվեն ձեր երազանքներն ու նպատակները եւ գեղեցիկ հեքիաթները բարի ճանապարհ բարի երթ իմ հարազատներին մեծացել են դպրոցական տենդարձեր ոչ